այստեղ հստակ չէ, մեր ձեր կուսակցական իրականություն, բայց ես չեմ, որ առանձին հանդիպեմ, երկու բաներ ես կասեմ, բայց արդեն ջանքերս ավարտելուց հետո, հաշվի առնելով նաև իմ մասով լրացի։ Սկսեմ որևէ մեկի որևէ մեկից ազդեցություն ունենալու համար, կամ որևէ մեկին վրա ազդեցություն ունենալու համար։ Դահլիճում կան մարդիկ նստած, որ ինձ շատ լավ են ճանաչում։ Ինձ համար դուք եք պետք է հետաքրքրել, շատ լավ ճանաչեք։ Ես որևէ մեկի կողմից երբևէ ազդեցության տակ չեմ։ Երբեք, երբեք։ Այդ թվում նաև հիմա։ Նորից եմ կրկնում, որ 20 տարվա մեջ մասնակցել եմ հազարավոր դատական նիստերի, ցավոք մեկի չեմ մասնակցել, որևէ մեկի, որևէ բառ վիրավորական կամ ակնարկում վիրավորական չեմ։ Միաժամանակ 20 տարվա մեջ այդ նույն դատավորների կողմից կայացվող բազմաթիվ դատական ակտերով ունեցել եմ ՄԻԵԴ-ում հաղթանակներ, որով արձանագրել է այս կամ այն կերպ, կոպիտ, անզգույշ, ոչ դիտավորյալ, ոչ դիտավորյալ խախտումներ, որի ժամանակ աշխատել եմ նաև դուք։ Ինչ վերաբերում է որևէ տեսանյութին պարոն Անդրեասյանի կողմից հրապարակելու եւ այլն, եւ այլն, ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ, ես երբեմն եկել բարձրագույն դատական խորհուրդ։ Ես այդ ֆիլմերի ստեղծման ժամանակ բարձրագույն դատական խորհրդում չեմ եղել։ Որևէ ձևով չեմ մասնակցել, որևէ ձևով առնչություն չեմ ունեցել ֆիլմերի ստեղծմանը։ Իմ գնահատականը ֆիլմերի վերաբերյալ դրական կամ բացասական չեմ արտահայտել։ Եթե որևէ որոշման մեջ հանրային շահերով պայմանավորված որոշում է եղել ֆիլմերի անաչառության եւ այլն վերաբերյալ, դրանք իրավական գնահատականներ են։ Մյուս, որը որ դուք ասում եք, կայացվել է Սահմանադրական դատարանի կողմից ակտ, որով դրանով պայմանով ես կազմում գտնվելով կայացրել եմ այլ որոշում, նորից եմ կրկնում, որ դուք երկար տարիներով աշխատելով դատավոր ունեցել եք բազմաթիվ ակտեր, որով բեկանվել եք, բայց որևէ մեկը ձեզ չի եկեղեցել դուք։ Ինչ բան ասի, չեմ ուզում ես բազմացնել։ Չեմ ուզում, չէ, ես ինձ թվում է բաներ ասել, չեմ որ ես ինձ թույլ չեմ ասել։ Հաջորդը, ինչ վերաբերում է կրթությանը։ Ուրեմն, պարոն լավ ուսումնասիրեք։ Ներողություն, ինչ բազմացնի խոսքը, ձեզ ուղղված որևէ արտահայտություն չի հնչել։ Ժամանակ ասել է, բայց ես Ձեզ ուղղված որևէ արտահայտություն չի հնչել, այլապես դրա պատասխանը այլ։ Մյուսը, ես չեմ ընտրել որտեղ գիտնական, ես գիտնական դեռ չեմ, շուտով, եթե հնարավորություն ունենամ, կպաշտպանեմ, իսկ գիտական հոդվածների վերաբերյալ նաև կարող եմ շուտով քննարկել, եթե ցանկություն ունեմ գիտական որևէ ուղղվածություն շուտով ասելու հանրությանը, ես էլ սիրով կմասնակցեմ գիտական ուղղվածությանը։ Ես նաև այդ հարցն ազգային հոգնան լրագրողների հակադրությամբ հեղինակություն եմ, հեղինակավոր լինելու հանգամանքը, թե հեղինակավոր չլինելու հանգամանքը, հայտնի իրավունք հեղինակավոր։ Իմ հայտնի եւ հեղինակավոր լինելը ազգային ժողովն արդեն գնահատականը տվել է։ Իմ կոլեգաներին էլ հայտնիության ու հեղինակության վերաբերյալ գնահատականը երբևէ իրենց զրույցներում կամ հանրային խոսքում տվել չեն։ Իմ հայտնի լինելու հանգամանքը պայմանավորված է բազմաթիվ գործերով եւ փաստաբաններով։ Հեղինակություն լինելու պայմաններում իրավական գիտելիքները ձևակերպված են նաև գանգատներում, որը ներկայացրել է Եվրոպական դատարան, եւ այդ ժամանակվա դատարանի կողմից կայացված որոշումներով պայմանավորված կամ ակտերով պայմանավորված ունեցած բազմաթիվ թվարկված երևի գտնվում բազմաթիվ ակտերով Եվրոպական դատարանի կողմից կայացված, որոնց հիման վրա նաև որոշումներ եք կայացրել նաև դուք, բոլոր դատավորները։ Նաև Վճռաբեկ դատարանում ստեղծված բազմաթիվ նախադեպերով, որը Վարչապետ դատարանը կայացնում էր, այնուհետև դառնում էր ուղենիշ, նաև ձեզ համար որպես դատարան։ Սրանով էր պայմանավորվել։ Կրթությամբ պայմանավորված ես իմ կրթությունը ստացել են, որ հրապարակային է, լավ ուսումնասիրեք, տեսնեք ասացների տարբերությունը, նաև դրանից հետո, ինչպես գիտեք, դրսում եմ սովորել, հիմա նորից սովորում եմ այսօր եւ փորձում եմ գիտական աշնան ստանալ եւ հոդվածներ եմ գրում գիտական եւ այլն, դրանով կանք, որպեսզի լրագրողների համար ամբողջությամբ պահեմ։ Ասեմ, որ կրթությունից հետո փաստաբան եմ աշխատել, որ իրավաբանական կրթություն ա պահանջում, եւ դեռևս չեմ լսել 20 տարվա մեջ որևէ դատավոր, որ երբևէ հրապարակային կամ ձեր վաղուց ասել, տվյալ դիրքորոշում արտահայտի իմ գրագիտության վերաբերյալ նման իրավունք։ Ինչ վերաբերում է ռուսերենի հետ կապված, հարգելի պարոն Հարությունյան, դե նվազագույն չափանիշն է, որովհետև այդ չափանիշը դե նշվում է այդ նվազագույնը, եւ այդ նվազագույնն ազգային ժողովի կողմից պահանջվել, եթե լեհերեն պահանջվեր, լեհերենի քննություն տայի, լեհերենի, բայց եթե մի հատ էլ ուզում ռուսերենի քննության պայմաններում հաշվի չէր առնում դիպլոմը, հաշվի էր առնում, որ նոր քննություն տրվեր եւ այդ նոր քննության պայմաններում նվազագույն ստանդարտ, ոչ թե առավելագույն, առավելագույն ռուսերենի իմացություն չի պահանջվել, որ քննություն որևէ մեկը տա, այդ թվում նաև ես, կարեմ ներկայացնել, որ ես ռուսերենի բացարձակ գիտակ եմ կամ անգլերենի բացարձակ գիտակ եմ կամ որևէ մեկ, այնպես որ ես մի բան եմ խնդրեմ, էլի ձեզ։ Ես հասկանում եմ, որ դուք ամեն ձև ուզում եք ձեր իրավունքներն իրացնեք, բայց դուք դատավոր եք եղել։ Փորձեք մի քիչ հարգանք ունենալ նաև ատյանի նկատմամբ, որ դուք ունեցեք։ Դրանով ինձ չեք որևէ բան, ես կմոռանամ, բայց ասենք այնքանով չի ընդունելի, որ լրագրողների մոտ ես։ Հիմա որ մենք դուրս գանք, ես այլևս դատավոր չունեմ, բարձրագույն դատական խորհուրդում չունեմ, փաստաբան ունեմ, ովքեր լինեք որևէ դատարանում, ես որ դրա մի տոկոսը ձեզ վիրավորեմ, կարող է դուք կյանքում ինձ բարև չտաք։ Այնպես որ հորդորում է, խնդրում է մնալ ձեր սահմանում։ Ես բացի այդ ձեր մասին այդ կարծիքը չունեմ, էլի, որպես մարդու, որ ձեզ թույլ տա նման բան։ Հավատացեք, երբևէ որևէ մեկի ազդեցությամբ չեմ եղել, սահմանադրական դատարանի որոշմամբ պայմանավորված է, այդպես եմ գտել, որ հնարավոր է, որ այդպիսի լուծում լինի, եւ եթե ուզում եք, բացեք, տեսնեք, ես Անդրեասյանի ազդեցության տակ եղել եմ, թե չէ, կարող եք տեսնել, քանի նիստ եմ մասնակցել, քանի հատուկ կարծիք եմ հայտնել, այդ էլ կիմա։ Կարող է ձեզ դուր չգա հատուկ կարծիքները, բայց ես այդպես եմ մտածել այդ հատուկ կարծիքների մասին եւ տարբերվել եմ մյուս անդամներից իմ կարծիք։